ժամին սենց պայմանների նաև իհարկե լրատվամիջոցների ներկայացուցիչներին ինչպես միշտ շնորհակալ ենք շատ։ Պարզապես տեղեկատվությունը, որը տրամադրելու ենք, շատ կարճ է լինելու։ Դատական նիստը հետաձգվեց այսօր ժամը 15:00-ին կշարունակվի։ Մենք այլևս հոկտեմբերի 15-ին ենք հասել։ Նիստը սկսվեց երևի թե 20 րոպե ուշացմամբ 16:15 սկսվել է։ Չնայած մենք ունենք մի քննչական խումբ, որը բաղկացած է 53 քննիչներից, բայց չհասցրեցին ժամը 16:00-ին ներկայանալ, թեև մենք բոլորս ներկայացել ենք։ Միջնորդությունը ներկայացրեց քննիչը, եթե դա կարելի է իհարկե ներկայացնել եզրույթով օգտագործել, դա իսկապես մեծ դժվարություն է իրենից ենթադրում, քանի որ քննիչը պարզապես կարդում էր միջնորդությունը, մի միջնորդություն, որը ոչ մի առնչություն չունի Սամվել Կարապետյանի հետ։ Այդ իմաստով կարծում եմ գործընկերներս էլ համաձայն կլինեն, մեր աշխատանքը կրկնակի բարդանում է։ Երբ դու գործ ունես իրավաբանության հետ, դա մեկ այլ պատմություն է։ Երբ գործ ունես մի, չգիտեմ, օրինակ կարող էին կարդալ Մխիթար Գոշի դատաստանագիրքը, որը շատ ավելի օգտակար կլիներ, կարծում եմ ընդհանրապես նաև մասնակիցների համար, բայց դրա փոխարեն ընթերցում էին մի երկար անհետաքրքիր փաստաթուղթ, որը իրավաբանության հետ կոնկրետ Սամվել Կարապետյանի գործով ընդգծենք, որևէ առնչություն չունի։ Դա տևեց շուրջ երևի թե 140 րոպե, կլորացնելով ասենք։ 2 ժամ 5 րոպե։ Լավ։ Պարոն Հակոբյանի ճշգրտության աստիճանը չափազանց բարձր է, այսինքն 125 րոպե ընդգծենք, այդքան ընթերցել են պարզապես միջնորդությունը, որից հետո մենք ունեցանք կարճ ընդմիջում, մի քիչ այն ավելի երկարեց, որից հետո մենք հարցերով հանդես եկանք, մեր հարցերը բավականին հստակ էին, տեղին էին, պատասխանները առնչություն չունեին հարցերի հետ։ Սա է այն մոտեցումը, մարտավարությունը, որը որդեգրվել է այս ողջ ժամանակահատվածում։ Ուղղակի պարզվեց, որ 52 թե 52 քննիչներից բաղկացած քննչական խումբը այս շուրջ 60 օրվա ընթացքում առնվազն իրենց դիրքորոշումները այդպիսին դեռ որոշ գործողություններ չեն հասցրել անել։ Դուք կարող եք հարցնել, իսկ ինչ գործողությունների մասին է խոսքը, բացարձակ պատկերացում չունենք, որտեղ դրանք կրկին Սամվել Կարապետյանին չեն վերաբերում։ Ինչևէ, բոլոր հարցադրումները հնչեցրեցինք, այնուհետև վաղը կսկսվի այն փուլը դատավարության, երբ պաշտպանության կողմն է ներկայացնելու իր դիրքորոշումը։ Իդեպ պարոն Ամստերդամը եւս մասնակցում էր դատական նիստին, բավականին հետաքրքիր հարցադրումներ ներկայացրեց, քննիչի պատասխանները կրկին հարցադրումների հետ առնչություն չունեին։ Ենթադրենք օրինակ հարց հնչեց, իսկ լավ, դուք օրինակ կոչերի հետ կապված այս մեղադրանքը ինչից ելնելով եք փորձել կառուցել։ Հիշեցման կարգով պարզապես նշենք, որ այս տարի Սամվել Կարապետյանի հայրն էր մահացել եւ հունիսի 17-ին, երբ Սամվել Կարապետյանը գտնվում էր Հայաստանում, 40-ի արարողությանն էր մասնակցում, դա էր հիմնական առիթը եւ պատճառը, որ վերջինս գտնվում էր հենց Հայաստանի Հանրապետությունում։ Այդ հանգամանքը եւս ընդգծվեց հարցադրմամբ, օրինակ քննիչի պատասխանը այն էր, որ իրականացվում է բազմակողմանի օբյեկտիվ լրիվ քննություն։ Խորին հարգանքով բոլոր ոստիկանների նկատմամբ, բայց վստահ եմ շատերը կհիշեն 102 կոչվող հաղորդաշարը, որի շրջանակներում միշտ նույն ձայնով մի տեքստ էր ընթերցվում, որը այդքան էլ այնպես չէ ժամանակակից աշխարհում մրցունակ է լինում։ Այդ ոճի պատասխաններ էին հնչում քննիչի կողմից։ Պարզապես եթե 102 հաղորդաշարի շրջանակներում ինչ-որ կոնկրետ դեպք էին նկարագրում, ստեղ դա էլ չկա։ Ինչևէ, ինձ գործընկերները տեղեկացրեցին, որ կարծես պարոն Ամստերդամի ասուլիսի ընթացքում հնչեցված որոշ շեշտադրումների հետ կապված որոշ մեկնաբանություններ են տեղի ունեցել, կարծում եմ աշխարհահռչակ ճանաչում ունեցող փաստաբանի կողմից իր գործունեության իրականացումը մեկնաբանել որպես գրող, իդեպ դա նույնն է, ինչ կոչ վերագրել Սամվել Կարապետյանին։ Մենք պարոն Ամստերդամին կտեղեկացնենք, որ չի բացառվում, որ իր նկատմամբ էլ կարող է օրինակ կոչի հետ կապված մեղադրանք առաջադրվի, չենք կարող բացառել։ Սա է։
Պարոն Կարապետյանի տրամադրվածությունը ինչպես է, տրամադրությունը ինչպես է։ Կարծում եմ բոլորի համար այս մի հարցի պատասխանը առավել քան ակնհայտ է։ Կամքը, վճռականությունը ամբողջությամբ տեղն է։ Ամբողջությամբ։ Լավ եզրույթ է։ Մի քիչ իհարկե հիմա կասեն, հա, մարտական, բա կոչը եւ այլ, դե ամեն դեպքում աբսուրդի իրականության մեջ ենք, մարտական է, վճռական է տեղն է։ Դե հիմա մարտնչում ենք քրեական վարույթ իրականացնող մարմնի դեմ։ Ինչ որ իմաստով այո։ Իդեպ մենք բոլորս պաշտպաններից առաջինը պարոն Հակոբյանն էր դա արել, մենք կոչով հանդես ենք գալիս։ Թե բարութային գործողությունների ընթացքում, թե դատական նիստերի։ Մենք կոչով հանդես ենք գալիս, որ վերադառնանք օրինականության տիրույթ, որ քաղաքական հետապնդումը դադարեցվի։ Այդ կոչը անում ենք, դրանից բխող հետևանքներով։ Այսքանը, Ժորժ ջան։ Ձեզ ենք շնորհակալ։ Ջան